Թող պարոն Դինզը ներկայացնի ինչ է նշանակում գիտակցության վրա հիմնված կրթություն։ What does consciousness-based education mean? Oh, consciousness-based education is the most successful system of education in the world today. It contrasts with information-based education, which is what you and I experienced. Գիտակցության վրա հիմնված կրթությունը հիմա աշխարհում ամենից հաջողված կրթական ծրագրերից է, եւ մենք բոլորս էլ գիտենք թե ինչ է գիտակցությունը. Because it unfolds the higher states of consciousness in the students. Գիտակցության բարձր վիճակները ուսանողների մեջ. And what I mean by consciousness is simply alertness, wakefulness, receptivity to knowledge. Գիտակցություն ասելով զգոնությունն է, արթնիությունը եւ ընկալունակությունը գիտելիքի հանդեպ. Creativity, intelligence, breadth of comprehension. Իմացականությունը, ընկալման ընդլայնումը. All of the qualities that make a great student. Այն բոլոր հատկանիշները, որոնք ուսանողին լավ ուսանող են դարձնում. So what has been missing in education up until now Մինչև հիմա կրթության մեջ բացակայել է is the ability to unfold the total creative potential of every student. յուրաքանչյուր ուսանողի ներսում ամբողջական ստեղծարար իմացականությունը բացահայտելու միջոցը. And thereby transform a mediocre student into a great student. Որի միջոցով հնարավոր է միջակ ուսանողին դարձնել շատ լավ ուսանող. So consciousness-based education can unfold the inner genius of every single student in Armenia. Ստեղծարար գիտակցության վրա հիմնված կրթությունը կարող է բացահայտել Հայաստանի յուրաքանչյուր աշակերտի ուսանողի ստեղծարար հանճարը. Now you think about it, in Armenia you probably have 10,000 students a year leaving school. Հայաստանում երևի տարվա մեջ 10,000 ուսանող լքում են դպրոցը. How many of those 10,000 students will be recognized by society as being a genius? Քանիսը նրանցից կարող է համարվել հանճար. Քանիսը. Any offers? Դպրոցը ավարտում են 10,000 Obviously, ուսանող. that's what's lacking in education. Is every single child born in Armenia is born with the potential to be a genius. Ըստ էության, հենց սա էլ բացակայում է կրթության համակարգի մեջ. Յուրաքանչյուր երեխա ծնված է հանճար լինելու համար. 10,000-ն էլ կարող են. But the current system of education doesn't unfold that, and that is a great tragedy for the country. Բայց ժամանակակից կրթությունը դա չի բացահայտում եւ դա մեծ ողբերգություն է երկրի համար. So the beauty of consciousness-based education is that it's very, very simple to implement into any school system. Գիտակցության վրա հիմնված կրթության գեղեցկությունը այն է, որ այն հեշտ է ներդնել ցանկացած դպրոցական համակարգում. The primary thing to understand is that every school child at the moment experiences 3 states of consciousness. Նախ եւ առաջ պետք է պարզապես հասկանալ, որ ցանկացած երեխա ունի միայն փորձառում է միայն գիտակցության 3 վիճակ. There's sleeping, քնի, dreaming, երազի and waking. եւ արթմնի. Now, we understand from extensive research over the last 40 years that there is a 4th major state of human consciousness. Հիմա վերջին 40 տարիների ընթացքում կատարված հետազոտություններից հասկանում ենք, որ կա 4-րդ գիտակցության հիմնարար վիճակ, known as transcendental consciousness. որը հայտնի է որպես տրանսցենդենտալ գիտակցության վիճակ. And this is easily achieved through the technique of transcendental meditation. Եվ սրան հեշտ է հասնել տրանսցենդենտալ մեդիտացիայի տեխնիկայի միջոցով. In the 4th state of consciousness, the awareness settles down to a state of quiet, inner, wakeful alertness. Տրանսցենդենտալ գիտակցության ընթացքում բանականությունը հասնում է շատ հանգիստ գիտակցման վիճակի. And the body experiences a deep level of rest and relaxation, much deeper than in sleep. Եվ մարմինը ձեռք է բերում հանգստի շատ խորը վիճակ, շատ ավելի խորը, քան քնի ժամանակ. In that increased alertness in the mind, the brain begins to function completely, holistically, and coherently. Երբ բանականությունը ունենում է այդ վիճակը, այն սկսում է գործել, այդ զգոնության վիճակից սկսում է գործել ավելի ամբողջական. And in the deep rest and the physiology, that allows the physiology to revitalize and rejuvenate itself, releasing those deeply rooted stresses that are not released in sleep. Եվ խորը հանգստի վիճակը, որ մարմինն է ձեռք բերում, հնարավորություն է տալիս, որ մարմինը շատ հանգիստ լինի եւ ազատվի այն բոլոր կուտակված ստրեսներից, որոնք սովորաբար չեն թոթափվում. So physiologists are saying today that to become a fully developed human being, you have to have regular sleeping, dreaming, and waking.
Ֆիզիոլոգները ասում են, որպեսզի մարդը նորմալ լինի, պետք է ունենա կանոնավոր փորձառությունները այս երեք վիճակների՝ արթնի, երազի եւ քնի։ But you also need to have regular experience of this fourth state of Բայց consciousness. նաեւ ասում են, որ պետք է մարդը ունենա գիտակցության այս 4-րդ վիճակի փորձառություն, Transcendental consciousness. տրանսցենդենտալ գիտակցության փորձառություն։ Otherwise, ընդհանրեն ճիշտ ասած, որովհետեւ շատ հետաքրքիր է, բայց դասախոսության են նմանվում։ Լրագրողները պետք է լուր գրեն, մենք պետք է մի քիչ առաջ գնանք մեր հարցերով։ He thinks that it's good if now they answer questions. yes, very good. Հայաստանում ինչ եք փորձում, ինչու եք եկել Հայաստան, ինչ ենք անելու Հայաստանում։ What are you going to do in Armenia and what is your vision for Armenia? Vision for Armenia is to make Armenia invincible against any negative influences bubbling up within the nation or impacting from outside the nation. Նպատակը Հայաստանը անպարտելի դարձնելն է, որպեսզի վերացվեն այն բոլոր լարվածությունները, որոնք կարծես թե պորտվում են Հայաստանի ներսում եւ Հայաստանից դուրս։ And the way we do that is by reducing the stress in the collective consciousness of Armenia. Եվ դա մենք անում ենք Հայաստանում կոլեկտիվ գիտակցության մեջ ստրեսը տարալուծելու միջոցով։ And reducing the stress in the collective consciousness of the neighboring countries. Ինչպես նաև տարալուծելով ստրեսները, որոնք կան հարևան երկրների մեջ։ And this is very easy to do by introducing consciousness-based education into the school system. Եվ սա շատ հեշտ է անել գիտակցության վրա կրթված հիմնված կրթությունը ներդնելով դպրոցական համակարգում։ Պետք է ինչպես է How do you think that it can Գործնական քայլերի be մասին։ how do you think it can be introduced in schools? Okay. Over 500 schools around the world involving about 500,000 students have now begun the program. Աշխարհի 500 դպրոցներ, որոնք մոտավորապես 500,000, կես միլիոն աշակերտներ այդ դպրոցների արդեն սկսել են այդ ծրագրերը։ The government of the United Kingdom is now fully funding the first consciousness-based school in Britain. Մեծ Բրիտանիայի դպրոցը հիմա միլիովին հովանավորում է, ֆինանսավորում է այդ դպրոցը, Մարիշի դպրոցը Անգլիայի։ The government of Brazil is now introducing the program into 48,000 schools in Brazil. Բրազիլիայի կառավարությունը դա հիմա ներդնում է 48,000 դպրոցների մեջ Բրազիլիայում։ Sorry? And what about Armenia? Armenia. In Armenia, we want to get the first school started immediately. Հայաստանում մենք ցանկանում ենք որ առաջին դպրոցը անմիջապես սկսի դա անել։ And I will be meeting with school principals Եվ ես հանդիպելու եմ դպրոցների տնօրենների հետ and explaining how they can introduce the program in Armenia. եւ բացատրելու եմ նրանց թե ինչպես կարելի է դա ներդնել Հայաստանում։ It's very simple to introduce. Դա շատ հեշտ է ներդնել։ Firstly, we instruct the principal and teachers in transcendental meditation. Սկզբում տրանսցենդենտալ մեդիտացիային սովորում դպրոցի տնօրենը եւ ուսուցիչները, Then we meet with the parents and get written permission from the parents. հետո հանդիպում ենք ծնողների հետ, ստանում ենք նրանցից գրավոր թույլտվություն And then we offer it to the students on a voluntary basis, եւ այնուհետեւ դա առաջարկում ենք աշակերտներին կամավորական հիմունքներով, where the school has 2 15-minute periods every day, որտեղ դպրոցը կարող է ներդնել ուղղակի օրվա մեջ 2-15 րոպեանոց ժամանակ, where students can practice transcendental meditation, որտեղ աշակերտները կարող են կատարել տրանսցենդենտալ or if մեդիտացիա, they don't want to meditate, they read a book quietly. Եթե չեն ուզում այդ բանի մեդիտացիա անել, մյուսները կարող են հանգիստ գիրք կարդալ։ And what we find by experience is that because transcending is the most enjoyable thing the students have ever done, Փորձառությունից քանի որ մենք գիտենք որ տրանսցենդենտալ մեդիտացիան ամենից հաճելի բանն է, որ very աշակերտները quickly երբևէ all the արել, students շատ արագ join the բոլոր meditation group. աշակերտները միանում են այդ մեդիտացիաներին։ Do we have any cooperation with the Ministry of Education? Do we have any cooperation? So we can see. Would you like to answer that question? Ես կարող եմ պատասխանել այդ հարցին։ Այո, մենք նամակ ենք գրել կրթության նախարարին եւ օրերս հանդիպում ենք ունենալ։ Իսկ նախնական պայմանավորվածություններ որևիցե դպրոցների հետ տնօրենների։ Մենք սա պարոն Աշտիգնզի երկրորդ հայցն է Հայաստան եւ նախորդ հանդիպումների ժամանակ մենք հանդիպել ենք մի քանի դպրոցների հետ։ Այժմ հույս ունենք որ մենք ելի մի քանի դպրոց կարձականենք։ Ինչպես են ընդունել ձեր առաջարկը։ Վախեցել են, անհանգստացել են, չեն իմացել, չեն հասկացել։ Did people understand when you introduced in 2007? Did they understand what you meant and were they afraid? Was there some fear or what?
no fear from me. Կողմից ոչ մի բախ չկա։ I can't say how they felt. Ձեր առաջին Չեմ կարող չասել թե նրանք ինչպես են իրենց զգացում։ Every single day that there is delay Բայց ամեն օր, երբ մենք մեկ օրով անգամ հապաղում ենք մեր մուծել is a very sad day for Armenia. շատ տխուր օր է Հայաստանի համար։ You see, at the moment, what we've discovered and what is in the research is that when transcendental meditation and its advanced techniques Մենք տեսել ենք, որ հենց տրանսցենդենտալ մեդիտացիան եւ տրանսցենդենտալ մեդիտացիայի առաջընթաց ծրագրերը are practiced in a group, կիրառվում են խմբով, such as by children in a school, ինչպես ասենք դպրոցում երեխաների կողմից, then you only need the square root of 1% of the population. ապա անհրաժեշտ է ընդամենը 1%-ից քառակուսի առնած թվով մարդիկ։ So if you have 2 million people in Armenia, Եթե 2 միլիոն բնակչություն կա Հայաստանում, that means you'd only need a group of 150 high school students դա նշանակում է, որ մեզ պետք է ընդամենը 150 բարձր to reduce դպրոցի the աշակերտներ, stress in the whole country. որոնք կարող են տարալուծել ստրեսը ողջ երկրից։ And the vision for Armenia Եվ տեսլականը is that you Հայաստանի have 1,000 or 2,000 students, մենք ունենք 1-2000 because ուսանող then կարող ենք you վերցնել, will decrease the stress level in the Crimea, in Ukraine, in Russia, in Azerbaijan, in all the surrounding եթե countries. 1000-ից 1000-2000 աշակերտ անի Հայաստանում, ապա մենք կարող ենք նաև հարևան երկրների ստրեսները, Ղրիմի, Ադրբեջանի, Ուկրաինայի, մնացած բոլոր տեղերի 2,000 Armenian students 2000 հայ ուսանող, practicing this in որոնք schools կատարում են սա դպրոցում, is sufficient to reduce the stress in 400 million people. բավարար է, որպեսզի 400 միլիոն մարդու ստրես վերացնի։ So for the protection of Armenia Հայաստանի պաշտպանության համար and to fulfill Armenia's historical role of being a peace-creating nation, եւ ապահովի Հայաստանի պատմական դերը որպես խաղաղություն ստեղծող ազգ։ it's absolutely vital that this program be introduced into some schools right away. Բացարձակապես կարևոր է, որ անմիջապես այս ծրագիրը որևէ դպրոցում ներդրվի, հենց հիմա։ Otherwise your future is very uncertain, Այլապես մեր ձեր ապագան շատ անորոշ է։ and you know that. Շատ Բարի բարի հանդագիտ է։ Որոշ հոգեվարականներ Some clergy. ավատավորական շարժման Some clergy think that this is a sect. Can you tell us why? Will our religion accept this? Yes. Christians all over the world practice transcendental meditation. Քրիստոնյաները աշխարհով մեկ կատարում են տրանսցենդենտալ մեդիտացիա։ Priests in Latin America actually have schools where transcendental meditation is taught. Լատինական Ամերիկայում քահանաները ունեն դպրոցներ, որտեղ տրանսցենդենտալ մեդիտացիան սովորեցվում է։ There are Buddhists who practice transcendental meditation, ովքեր անում են այս մեդիտացիան, Hindus who practice transcendental հինդուիստներն են meditation, անում այս մեդիտացիան, Christians who practice transcendental meditation. քրիստոնյաներն են անում։ It has nothing to do with religion, Սա կրոնի հետ ոչ մի ընդհանուր կապ because չունի։ if you have a person from any religion, Եթե դուք որևէ կրոնից ինչ-որ մարդ ունեք, if they are highly stressed, եթե նրանք շատ ստրեսավորված են, they will not be able to function according to the highest values of their religion. նրանք չեն կարողանա իրենց պահել իրենց կրոնի վեհ նպատակներին արժանի։ Conversely, Ընդհակառակ, when a religious person is practicing transcendental meditation, կրոնավոր մարդը they become more saintly, մեդիտացիա, նրանք դառնում են ավելի սուրբ։ meaning a saint is someone who acts only for the good of others. Նկատի ունեք մարդ, որը միայն ուրիշների բարու համար է գործում։ So every religious leader in Armenia Ամեն should կրոնի warmly embrace transcendental ամեն meditation կրոնական ղեկավար because it will bring fulfillment to their religion. պետք է ներմուծի տրանսցենդենտալ մեդիտացիան, որովհետև դա գոհացում կբերի իրենց կրոնին։ When are you going to implement the programs and when? I would like to start this afternoon. Ես կուզենայի դա սկսել հենց հիմա։ We just need, all we need is one school principal Ընդամենը մեկ դպրոցի տնօրեն է անհրաժեշտ, to agree to begin the program որը կհամաձայնի սկսել ծրագիրը։
And we begin with the teachers. Եվ մենք սկսում ենք ուսուցիչների հետ։ So to begin with, the teachers learn to meditate. Սկզբում ուսուցիչներն են սովորում մեդիտացիա կատարել։ And extensive scientific research Եվ լայնածավալ գիտական հետազոտությունները shows that this improves the health of the ցույց են տվել, teachers. որ ուսուցիչների առողջությունը լավանում է It դրանից։ gives them more energy. Նրանց տալիս է ավելի շատ It էներգիա, increases their tolerance, լավանում է հանդուրժողականությունը, decreases depression and anger, ընկճվածությունը, ջղայնությունը, and makes them much better teachers. Եվ նրանք շատ ավելի լավ ուսուցիչներ են։ And then once the teachers have learned, Եվ երբ ուսուցիչները արդեն սովորում then են, we start with the students. հետո սկսում ենք սովորեցնել աշակերտներին։ Իրենք դեռ հայտնի չունեն, Կարող եմ համաձայնություն չունեն։ պատասխանել, ասացին, հենց որ մեկ դպրոցի տնօրեն համաձայնի, դա կսկսվի։ Հենց որ եւ մենք արդեն այսպիսի նամակներ ենք ուղարկել շատ դպրոցների տնօրենների, որ դպրոցի տնօրենը կհամաձայնի սկսել, հենց այսօր է կարող Ինձ մոտ մի հարց կա, ես հիմա կտամ ձեզ ձայն։ Արդյոք չեք կարծում, որ դպրոցի տնօրենը կարող է համաձայնություն տալ կամ չտալ, դա կախված է հասարակությունը, պատրաստ է այդ ընդունելու դրան։ Որտեղ դպրոցի տնօրենը դեռ ծնողների հետ է պետք է ասում, հասարակական կարծիք պետք է նախապես ձևավորվեր։ principle can do it because first you need collective consciousness so that collectively people know about this and after that the principle can do something because the principle cannot do anything about it. It's the question of chicken and egg. Da, հջոտի եւ ձվի պատմությունն է։ The school will improve the collective consciousness, Դպրոցը կլավացնի կոլեկտիվ գիտակցությունը, but the collective consciousness may not be ready for the school. բայց հնարավոր է որ կոլեկտիվ գիտակցությունը պատրաստ չլինի դպրոցի համար։ However, in every single country there are some school principals Բայց ամեն երկրում էլ ինչ որ որոշ մի քանի դպրոցի տնօրեններ կան, whose prime concern is the welfare of the children. որոնց հիմնական նպատակը երեխաների բարեկեցումն է։ And to that end, they will go to bat for this program. Եվ այդ նպատակի համար նրանք ամեն ինչ կանեն։ So we're just looking for some school principals who have courage Մենք փնտրում ենք դպրոցի տնօրեններ, որոնք ունեն խիզախություն and strength of their convictions եւ համոզված են իրենց to do what is good for young people, որ անեն այն, ինչ լավ է երիտասարդների and at the համար։ same time to protect their beloved nation. Եվ միևնույն ժամանակ պաշտպանել իրենց սիրելի ազգին։ Շատ բարի, լրագրողը հարց ուներ։ Հարցում եք, And if also the parents want to learn, how are you going to Yes, do very good. Well, this is actually what we find in schools, it? Եվ դա այն է, ինչ մենք տեսնում ենք դպրոցներում։ is that the parents, once the children have learned, Հենց they երեխաները start to սովորում see their children doing much, much better in school. Հենց երեխաները սովորում են, ծնողները տեսնում են, որ իրենց երեխաները շատ ավելի լավ են And then սովորում։ naturally the parents want to learn. Եվ այդ ժամանակ ծնողները նույնպես ցանկանում են։ So then we սովորել։ instruct the parents. Եվ այդ ժամանակ մենք սովորեցնում ենք նաև ծնողները։ But to begin with, we only need written permission from the parents. Բայց սկզբում մենք պետք է ունենանք գրավոր թույլտվություն ծնողներից։ Ես կուզենայի Ջեյն Դինսին դիմել, կրթության գծով դոկտոր։ Երևի երեխաների հետ է, հա, գործը։ So have you done anything with children, teaching children or anything? Ինչ է նշանակում կրթության Yeah, գծով այո։ դոկտոր։ Ահա, երեխաներին վնաս, ինչ վնաս է։ Can it have any Սպառնում, bad transcendental side effects with transcendental meditation? մեդիտացիայից։ Եվ եթե ոչ վնաս, եւ վնասը եւ օգուտը։ What benefits, what advantages and disadvantages can it have for children? Okay, good. Well, the good news is that there are no negative side effects. Լավ ուրը այն է, որ ոչ մի բացասական կողմնակի հետևանք չկա։ The effects of transcendental meditation increase all positive qualities. Տրանսցենդենտալ մեդիտացիան ավելացնում է, մեծացնում է բոլոր դրական հատկանիշները։ So the child becomes more creative, Երեխան դառնում է ավելի ստեղծարար, and the child becomes more intelligent, ավելի իմացական, more alert. ավելի զգոն, He has a greater breadth of comprehension. ավելի լայն ընկալում ունի։ So, in fact, he improves in all of the qualities that make a student a very good student. Նա լավացնում է այն բոլոր հատկանիշները, որոնք աշակերտին դարձնում են լավ աշակերտ։ And this is the
the dream of every teacher to have a student who's awake and alert and happy. Եվ սա յուրաքանչյուր ուսուցչի երազանքն է ունենալ աշակերտ, որը զգոն է, երջանիկ է. Why are you so concerned about Armenia? We're concerned about every single country in the world. Մենք մտահոգված ենք աշխարհի ամեն երկրի I've համար. traveled to over 80 countries Ես now. ճամփորդել եմ գնացել եմ արդեն 80 երկիր. And in order for the world to be peaceful, Որպեսզի ամբողջ աշխարհը it's խաղաղ լինի, important for every country անհրաժեշտ է որ ամեն to երկիր reduce their level of stress. դերացնի ստրեսի մակարդակը. And Armenia is no exception. Եւ Հայաստանը այդ առումով բացառություն չէ. But I have very good friends here in Armenia, Բայց այստեղ ունենք շատ լավ ընկերներ and I've visited here before, եւ նախկինում էլ այստեղ ես so I եղել եմ. consider it very close to my heart. Եվ ես Հայաստանը համարում եմ շատ մոտ իմ սրտին. And when I see the young people here, Եվ երբ տեսնում եմ երիտասարդներին այստեղ, very keen for greater knowledge, որոնք շատ են ցանկանում ավելի մեծ գիտելիք it makes me want to give them that technique that will produce all of the good things for them in life. Ցանկություն է առաջ գալիս ինձ մոտ, որպեսզի նրանց տամ այն տեխնիկան, որ ամենից լավ բաները առաջ կբերի նրանց կյանքում. In how many countries this education is? It's been introduced now in over 50 countries. 50-ից ավելի երկրներ արդեն ունեն այս. Where is it for practice? Where is it practiced? TM practice. In schools? Yeah. Yes. United Kingdom, 50 երկրներ, Միացյալ Նահանգներ, Holland, Հոլանդիա, Hungary, Հունգարիա, the United States, Միացյալ Նահանգներ, Canada, Կանադա, Mexico, Մեքսիկո, Colombia, Կոլումբիա, Peru, Պերու, all over the world. Africa, Uganda, Africa, South Africa, Australia, New Zealand. Նոր Զելանդիայի. It's in the schools, yes. It's the I'll show you the schools. photographs. Practice in the schools. And how long you are waiting for the answer? From Armenia. How long have you been waiting, Sveta? Since 1991. Since 1991. 1991-ից մեր կազմակերպությունը Մահարիշի Վեդայական կենտրոն ստեղծվել է 1997 թվականից եւ այդ օրվանից սկսած ամեն օր եւ ամեն ժամ մենք տեղյակ ենք պահել մարդկանց եւ հեռուստացույցով եւ ցուցահանդեսներ գնալով եւ ամեն ձևով փորձելով ներկայացնել սա մեր ժողովրդին։ Մարդիկ սովորել են մեդիտացիա առանձին անհատներ եւ նրանք ստացել են բարերար ազդեցությունները։ Այստեղ կան մարդիկ, որոնք շատ լավ բարերար ազդեցություններ են ունեցել։ Մենք կարող ենք օրինակ Ջոնին հարցնել կամ Անայտին կամ Վալենտինային, որը նույնպես տրանսցենդենտալ մեդիտացիայի ուսուցիչ է։ Մենք տեսնում ենք, սովորեցրել ենք հարյուրավոր մարդկանց եւ բոլորը 2-3 օր հետո միայն ասում են շնորհակալություն, ես փոխակերպել եմ, ես նոր մարդ եմ դարձել, ես այլևս չեմ զայրանում այն բաներից, որոնց առաջ մարդ կսպանել։ Well, even if it has been so long, how does it happen that it is not implemented yet? Ինչն է պատճառը, you can also answer, I can answer for my, ես կարող եմ փոխարեն ասել, ինչն է պատճառը, պատճառն այն է, որ մենք փնտրում ենք այդ մեկ տնօրենին, այդ մեկ մեծ բարեգործին, որը կարողանա մի ընկերության մեջ դա անել, բայց հիմնականում դպրոցում այդ մեկ համալսարանի ռեկտորին, այդ մեկ նախարարին, մենք չընտրում ենք նրանց։ Եթե խավարը տևել է 10 ժամ, դա չի նշանակում, որ 11-րդ ժամը նույնպես խավար պետք է լինի, լույսը բացվել է։ Ներեցեք, ես կուզենայի ճշտել, 91 թվականից առ այսօր դուք փնտրում եք այդ մեկ տնօրենի, թե նոր եք սկսել այդ ծրագիրը։ Ծրագիրը սկսել ենք 2000 թվականից, դպրոցական։ Դպրոցականի մասին։ 2007-ից ենք սկսել դպրոցական ծրագիրը։
դրանից առաջ չի։ Այսինքն Դրանից առաջ ուղղակի նպատակ ունեինք մարդկանց Հայաստանում այս տրանսցենդենտալ մեդիտացիա մտավարժություն կարելի է սովորել ձեր մտավոր տեխնիկա։ Մտավոր տեխնիկա կարելի է սովորել, այո, միայն Մահարիշի Վեդայական կենտրոնում, որովհետև ուսուցիչները ստացել են հատուկ կրթություն Մահարիշի ղեկավարությամբ, որոնք հատուկ կրթություն են ստացել, ինչպես ցանկացած։ Ուսուցիչ եք։ Ես ուսուցիչ եմ, արդեն 91 թվականից։ Դուք ուսուցիչ եք։ Եվ Վալենտինա։ Ինչու՞ չի գտնվում այդ մեկ Դա պետք է հարցնեք տնօրենների։ Հասարակական կարծիքը պատրաստ չի։ Ես չեմ կարող ուրիշի փոխարեն որոշում կայացնել։ Նրանք չեն ասում մերժում են, ես նրանց ղեկավարում եմ, ես նրանց ներկայացնում եմ, հետաքրքրություն չկա, նկատի ունեք, հետաքրքրություն չկա, ենթադրենք այս պահին, դա չի նշանակում, որ չի լինելու 10 րոպե հետո։ Դրա համար մենք չենք կարող երբեք ասել, եթե չի եղել 10 տարի, ես ուրեմն պետք է 11-րդ տարին չեմ աշխատեմ։ Պետք է աշխատեմ 11-րդ տարին էլ, 12-րդ տարին էլ, 13-րդ տարին էլ, մինչև կգտնվի մեկ դպրոցի տնօրեն։ Հասկանալի է, երբ որ ձեզ չեն պատասխանում։ Ընդհանրապես ոչինչ չեն ասում։ Դե բացատրում են, որ հիմա ժամանակ չունեն եւ ինչու չունեն։ Ես ճիշտ ասած, ինչ են բացատրում են, որ իրենց դա չի հետաքրքրում երբեմն ասում են, որ սա շատ դժվար կլինի ներդնել, չգիտեմ, տարբեր բաներ են ասում։ Այդպես ես չեմ կարող նրանց փոխարեն ինչ են մտածում եւ ինչ են ասում, չեմ կարող։ Այսինքն եթե համար դա սովորելու եւ ստանալու համար բավականին մեծ գումար է պիտի դա։ Արդյոք կարող է դա այդ պատճառը։ Եվ արդյոք դպրոցներից են նույն չափով Մեր it is about fees։ Մեր վճարները շատ ճկուն են։ Այսինքն մարդիկ վճարում են, մի վարքյան, իսկ դուք ինչ գիտեք, որ դա այդքան է, ով է ձեզ ասել։ Դուք սխալ, մենք ունենք մեր էջում տրված, թե դա ինչքան արժի, եւ այնտեղ շատ բարձ գրված է, որ մարդիկ վճարում են ըստ իրենց եկամուտների չափի։ Այսինքն, եթե մարդը VIP է, նա պետք է շատ վճարի, բայց եթե մարդը թոշակառու է, ուսանող է, կարող է նաև չվճարել։ Այդպիսի բան չկա, դուք սխալ տեղեկություն։ Մեր էջում գրված է դա։ դպրոցների այո, շատ հետաքրքիր հարց է։ So what will be the cost in schools? Yeah, in schools, the thing is, in a school, you need to have one teacher of transcendental meditation for every 200 students. Դպրոցում պետք է մի ուսուցիչ ունենանք յուրաքանչյուր 200 աշակերտի։ And that teacher would receive the same salary as any other school teacher. Եվ այդ ուսուցիչը պետք է ստանա նույն աշխատավարձը, ինչ ցանկացած այլ ուսուցիչ։ Ներեցեք, ուսուցիչը դա մտավոր տեխնիկայի ուսուցչի մասին է խոսքը։ Այո, պետք է ամեն դպրոցում, չէ, ուսուցչի, the teacher can be, what kind of teacher do you mean? You can have in order to become a teacher of transcendental meditation, there's a 5-month intensive training program. So any teacher from any school in Armenia who wants to can take that training program. Ցանկացած ուսուցիչ, ցանկացած դպրոցից կարող է անցնել այդ 5 ամսյա դասընթացը եւ դառնալ տրանսցենդենտալ մեդիտացիայի ուսուցիչ. And then that's the cost of the program in a school then is exactly the same as the cost of offering English or mathematics or science or any other discipline. But here's the thing, it would actually save money because what has been found is that students who are well rested and highly alert, they learn much more quickly. Բայց դա իսկապես փողի տնտեսում կլինի ծախսերի, որովհետև այն երեխաները, որոնք սովորում են տրանսցենդենտալ մեդիտացիա, նրանք ավելի զգոն են եւ շատ ավելի լավ են սովորում։ So the learning in the school becomes much more efficient. Շատ ավելի արդյունավետ է դառնում ուսուցումը։ The teachers are much healthier. Ուսուցիչները շատ ավելի առողջ են։ So you don't need to hire as many support teachers. Եվ պետք չի որևէ դպրոցից ինչ-որ ուրիշ տեղից բերել։ And the behavior of the students is so much better. Եվ նաեւ վարքը աշակերտների That you don't need all of the disciplinary and counseling. Եվ դիսցիպլինա։ Երեխաները որ պետք է ուսանեն, նրանք պետք է վճարում կատարեն։ The children who are learning, are they going to pay or not? The children in the school just take this just like they would for mathematics or English. There's no money changing hands with children. Երեխաների հետ ինչպես մաթեմատիկա, ֆիզիկա են սովորում։ Like your children. Չկա
Հողի հարաբերություն։ Your children don't pay the math teacher. Ձեր երեխաները մաթեմատիկայի ուսուցիչ չեն վճարում։ Why would they pay the teacher of transcendental meditation? Վճարեն տրանսցենդենտալ մեդիտացիայի It's exactly the same. No, it costs money. It costs money, but the money is exactly the same as the cost of teaching mathematics. Դա արժե փող, բայց այդ գումարը ստանում է ուսուցիչը ճիշտ այնքան, որքան մաթեմատիկայի ուսուցիչն է։ From where does he get the money? Ինչպես է ձևավորվում ուսուցչի աշխատավարձը։ If I teach mathematics in a school in Armenia, where does my salary come from? Որտեղից է գալիս իմ աշխատավարձը։ Where does it come from? Որտեղից է գալիս։ The question is that Եթե պետական դպրոց է, պետությունն է վճարում։ Մասնավորն վճարում։ The cost of the program is the salary of one teacher for every 200 students. Դպրոցներում։ Yeah. Դա 200 աշակերտի համար մի ուսուցչի ամսական աշխատավարձ։ But Ինչպես մաթեմատիկայի համար։ I want to emphasize what will happen is that because the school will have fewer disciplinary problems, less absenteeism, much more enthusiastic teachers, in the end, the program will actually save a lot of money. Բայց ինչ եմ ուզում ասել, որ քանի որ դպրոցը կլինի ավելի կազմակերպված, բացակայությունները կնվազեն եւ աշակերտները լավ կսովորեն, այդ դեպքում ծախսերն են նվազում դպրոցի։ Նույնպես կարող եք համեմատություն անցկացնել այն ուսանողների եւ աշակերտների միջեւ, ովքեր այս մեթոդով չեն ուսանում։ Ինչն է իրենց մեջ տարբերությունը ավելի What's the difference between students who practice transcendental meditation and those who don't? There's no difference. They're in the same classroom. One group practices transcendental meditation. The other does silent reading. The research shows that after a few months, the students who practice transcendental meditation have improved in their mathematical ability, their language skills, improved in creativity, in intelligence, in field independence. Brain studies show their brain is functioning more coherently. Their blood pressure has normalized. Stress and anxiety have gone down. So the main difference is after just a few months, students practicing transcendental meditation have become ideal students. A joy to teach. If in Armenia we do not have teachers, this kind of students, then the students are not fully developed in Armenia. Can I answer that question? Yes. Հայաստանում 38,000 մարդ սովորել է այս մեդիտացիան, այդ թվում նաև ժամանակին սովորել են շատ երիտասարդներ համալսարանում, պոլիտեխնիկական ինստիտուտում, գյուղատնտեսական ակադեմիայում, ճարտարապետական ինստիտուտում, արվեստի ինստիտուտում, թատերական ինստիտուտում, տեղ չկա գրեթե մանկավարժական ինստիտուտում, տեղ չկա, որ 90-ական թվականներին այս մեդիտացիան սովորած չլինեն Հայաստանում։ Գրեթե ֆիզիկայի ինստիտուտում, աշտարակի ինստիտուտում, սուրակայի ինստիտուտում։ Ես հիմա ասում եմ, եւ հիմա երիտասարդից հետո սկսվեց այս շարժումը։ Մի թեթև այդ դրա մասին եք խոսեք, ինչու 90-ականներին այդպես եղավ։ Ինչպես դա մոտ գործեց Հայաստանը։ 1989 թվականին այստեղ եկել են մասնագետներ, միավորված ազգերի կազմակերպության հովանավորությամբ եւ մարդիկ, որոնք եկել էին Այովանահարից, քաղաքի Մահարիշի մենեջմենտի համալսարանից, այդ մարդիկ արդեն սկսեցին մեդիտացիա սովորեցնել, սկզբում առողջապահության նախարարության մի քանի գլխավոր մասնագետներ սովորել են այդ։ Նրանք կատարել են այդ մեդիտացիան, տեսել են, որ լավ է, որից հետո սովորել են նախարարության այլ աշխատակիցներ, տեսել են, որ լավ է, ներմուծել են բժիշկների կատարելագործման ինստիտուտ,
ամեն մեկը երբ տեսել է լավ է, իր հետ հաջորդ օրը առանց որևէ գովազդի բերել է 50-60 հոգի։ Այնպես որ դահլիճներում երբեմն կանգնած էին մարդիկ լսում ներածական դասախոսությունները։ Օգուտները, որովհետև ստրեսները այդ ժամանակ այնքան շատ էին, որ մարդիկ անմիջապես զգում էին տարբերությունը։ Երբ մարդկանց մեջ ստրեսը այդքան շատ չի, անմիջապես չի զգա, բայց դա չի նշանակում, որ դպրոցներում հիմա բռնություն չկա, կարգ ու կանոն կա եւ ամեն ինչ իդեալական է։ Եվ ինչու ընդհատվեց, եթե ամեն ինչ լավ է, մարդիկ իրենց լավ էին զգում, ներդրված էր համակարգը, մեկին հակված լավ վերջանում է, ինչու։ Իսկ ինչու ով ասեց որ վերջանում է։ Ով ասել վերջանում է։ Մարդիկ այստեղ նստած մարդիկ կա։ Պետական կառույցներում է արդեն ներդրված համակարգ Չէ, պետական կառույցի պետության հնարավորությամբ է, բայց պետականորեն ներդրված չէ, պետական հաստատություններում անում էին դա, բայց որևէ խումբ որևէ տեղ չէր ստեղծվել։ Ուղղակի մարդիկ գալիս էին, ասենք թե պոլիտեխնիկ ինստիտուտ գալիս էին, հնարավոր է աշտարակից մարդիկ գային եւ ուսեին հայտնի։ Ուրեմն ինչու հետաքրքրությունը պակասել էսպես։ Հետաքրքրությունը չի պակասել, ուղղակի տեղեկությունը քիչ է։ Տեղեկատվությունը քիչ է, բայց հետաքրքրությունը մեդիտացիայի նկատմամբ բոլորովին է պակասած չի, դա միշտ էլ բարձր մակարդակի վրա է։ Ուղղակի մեզ դպրոցի տնօրենն է անհրաժեշտ, չէ՞ մարդկանց կողմից մեծ հետաքրքրվածություն կա։ Մենք երեք հանդիպել ենք մարդկանց հետ 30-40 հոգի մարդեր եկել, այդ հանդիպմանը բոլորը շատ ողջավորված էին եւ բոլորն էլ անում էին մեդիտացիա, նրանք ովքեր չէին անում, անմիջապես ցանկություն ունեցան սովորելու։ Եվ ես կարծում եմ մեր լրագրողներն արդեն ունենան ցանկություն սովորելու այս մտավոր բարձ տեխնիկան։ Հարցեր լրագրողներ, համեցեք։ Ես ուզում եմ 3 հարց տվել։ Առաջինը մեկ այդ ինքնուրույնը ինչքան է, եթե ասենք մարդը միջին տարիքի է եւ ունի նվազագույն աշխատանք։ Երկրորդը 5 ամսվա կուրսի գումարը ինչքան է։ 5 ամսվա կուրսի գումար ուսուցիչ դառնալու համար։ Ուսուցիչ դառնալու համար մարդը պետք է նախ որոշ ժամանակ մեդիտացիա անի կանոնավոր։ Մի անգամից դու չեք կարող գնալ, չէ, 2 ամիս առ, չէ, մի տարի գոնե 1 տարի։ Հետո նա պետք է ստանա 4 տարբեր տեխնիկաներ, որովհետև ուսուցիչ դառնալու համար որոշակի պայմաններ են պետք։ Մեդիտացիա սովորելու համար ոչ մի նախնական պայման պետք չի։ Ցանկացած մարդ կարող է սովորել։ Եթե մարդը բոլորովին ի վիճակի չի վճարելու, ասենք թոշակառու է, նվազագույնը կարող է 6000 դրամ, եթե կարողանա տալ, եթե չէ, ոչինչ։ Բայց եթե ասենք միջին աշխատավարձ ինչքան եք համարում 100,000-ը, հա? 80,000-ը ուրեմն 8,000 դրամ պետք է գոնե վճարի, 8,000-10,000 դրամ։ Բայց ամբողջ կյանքի համար նա սովորում է տեխնիկա եւ այդ տեխնիկայի հետևանքով մարդիկ ավելի քիչ են դիմում բժիշկների։ I'm speaking about doctor costs. Ավելի քիչ 50%-ով նվազում են բժիշկների ծախսերը, այդ դեղերի վրա կառված ծախսերը։ Իսկ Թոշակառուները կարող են սովորել։ Եթե բոլորովին հնարավորություն չունի որևէ ձևով ստանալու, կարող է սովորել, ինչի՞ չէ։ Ես կվճարեմ նրա փոխարեն 6,000 դրամը, խնդիր չի։ Շատ բարի, հարցեր չկան։ Մենք ավարտում ենք ասուլիսը, ցանկանում ենք ձեզ ասել, որ ինչ անենք, գտնեք այդ տնօրենին, find this principle. Գուցե լավագույն տարբերակներից մեկը լինի, որ դուք դպրոցին եք այստեղ, գուցե ձեր կենտրոնի կամ ձեր հիմնադրամի to establish a school here. Այսինքն գուցե հիմնադրամի կից ինչ-որ այսպես խմբակ լինի կամ ինչ-որ մի բան սկսվի այդտեղ, հետո տարածվի, որովհետև այնուամենայնիվ ես կարծում եմ հասարակական կարծիքը պետք է ձևավորվի այդ ուղղությամբ դրական because we want to have this public opinion etc. And that is the reason we have invited Dr. Hins. Այդ դրա համար մենք հրավիրել ենք եւ մենք հրավիրել ենք արդեն այս վերջին 1 տարվա ընթացքում արդեն 3 շատ նշանավոր մարդիկ են։ We rely on the press to tell the people all about. Եվ ծրագրողները պետք է մարդկանց դերասան դրա համար ինչ մենք անում ենք։ Շատ բարի, եթե մենք կարող ենք օգտակար լինել, պատրաստ ենք։ Շնորհակալություն։ Կարող եմ իմանալ որտեղից եք դուք բոլորը գիտեք։